Իդեպ պիտի նաև ձեզ բոլորի դիրյազակեմ, որ Ռոբերտ Քոչարյանը, որը հայտարարեց պաշտոնապես, որ նա արդեն ցանկություն է հայտնել առաջիկա ընտրություններում, ուրեմն իր տեկնացությունը դնել, եւ Գարեգինի հետ այս հարց, ինչպես նաեւ Հավաստի աղբյուրներից մեզ հասավ, համաձայնեցված է, եւ Գարեգինը, տեսեք, երեք Վազգեն Մանուկյանի ոչն է բռնում, այսօր արդեն ինքը Ռոբերտ Քոչարյանի հետ է. Ես ասում եմ, այս մարդիկ, դրանք աղպակույտի կարկառուն ներկայացուցիչներն են, չէ՞, բայց ինքը գործ ունի հենց այս ձևի մարդկանց հետ. Ինքը դրեց իրան քաղաքականության մեջ. Մենք իրան չենք ասում, որ նա զբաղվում է քաղաքականությամբ. Ինքը զբաղվում է. Այսինքն մեր ասելը քիչ է. Նա ցույց է տալիս իր գործերով. Նա ապացուցել է ամբողջ ազգին. 21 տարի ապացուցել է. Իսկ հիմա ինքը կնիքը դրել է այդ բանի վրա եւ վերջնական ասել է, որ դա այդպես է. Իր գործելավոճով. Այդ իսկ պատճառով նա երեք հաստատեց, որ նա նորից համառորեն պահանջում է հրաժարականը վարչապետ Նիկոլ Փաշինյանի, այսինքն նա թողնելով ուժի մեջ իր բոլոր գնահատականները, բայց իր գնահատականը նա երեք ավելի խորացրեց, եթե այն ժամանակ ինքը ասեց իր տխրահրճակ ելույթում, երբ որ նա պահանջեց, հա, եթերից հրաժարականը Փաշինյանի, ասեց հայրաբար հորդորում ենք, այսինքն այստեղ իբրև անց, հետով էլ ինքը ասեց, որ ես քաղաքացի եմ, հա, երեք ինքը մոռացավ, որ ինքը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, որ շատ հպարտ է այդ բանով, որ նա քաղաքացի է, ոչ թե կաթողիկոս է, նա քաղաքացի է, եվ իրա քաղաքական դիրքորոշումը հայտնել է ուղիղ եթերից, իսկ երեք ինքը ասեց ճիշտ հակառակ, այսինքն իր արամեր սուտ է, ես ուզում եմ այսօր նորից ձեր ուշադրությանը սևեռել այս բանի վրա, որտեղ ես ձեր առաջ կարևորագույն փաստերն եմ դնում, ես երեք զարմացա, որ շատ ավելի կսպասեի արձագանք եւ ավելի շատ կսպասեի դիտումներ, որտեւ դա սենսացիոն բան է, ինքը երեք դրեց եկեղեցին այս հարցի մեջ, եթե իր այն ժամանակվա ելույթում նա ասում էր իբրև հայոց հայրապետ, այսինքն անհատ, որտեւ ոչ մեկը հոգեվորականները անհատականորեն չեն կարող երբևիցե, խոսքը չի գնում ստահակների մասին, նորմալ հոգևորականների մասին, նրանք կարող են իրենց անձնական կարծիքը կամ գնահատականը հնչեցնել, բայց նրանք իրավունք չունեն եկեղեցու անունից խոսեն, այսինքն ասելով, որ դա եկեղեցու դիրքորոշում է, նախ այն բանի համար, որ եկեղեցին երբևիցե չի զբաղվում նման հարցերով, հետևաբար եկեղեցին աստծո երեք ասեց, մենք կուսակցություններից վեր ենք, այսինքն մենք կապ չունեցող, իր արամերջ քիչ առաջ ասեց եկեղեցու դիրքորոշումն է, իսկ ճիշտ մեկ վարկյան անց ասեց, որ դա մենք գործ չունենք, դուք տեսնում եք, այդ մարդը նույնիսկ չի հասկանում իր մտքի թելը, նա չի կարողանում պահել, որ գոնե այ ապուշ բաներ այդպես դուրս չտա, հիմար բաներ դուրս չտա, եթե դուք լուրջ եք դիտում այս ամենը, ես տենում եմ, որ այս մարդը կամ խելագարվել է, կամ ինքը այդ աստիճանի հիմար է, որ նա ինքն իրեն թակարտկցեց երեք, դուք չհասկացաք երևի, որ երեք մենք ձեզ հետ ունեցանք մի հատ էլ մեծ նյութ իր վրա, երեք ինքը, քանի որ եկեղեցին դրեց այդ խնդրի մեջ, այսօր ինքը նաև եւս մեկ կանոն ես կարող եմ ասել, որ ինքը խախտել է եկեղեցական, ինքը իրավունք չունի խոսա եկեղեցու անունից, սա կոպտագույն խախտումն է, քանի որ եկեղեցին ղեկավարվում է այն սկզբունքով ժողովականությամբ, այսինքն ժողովն է որոշում,
Եպիսկոպոսների ժողովը, առաջներում սինոդը կար։ Հիմա սինոդ չունենք, ունենք գերագույն հոգևոր խորհուրդ, որ ընթացիկ հարցեր է որոշում, որտեղ կան աշխարհականներ եւ հոգևորականներ։ Որ ասեցի, լեգիտիմ չէ, ես բացատրել եմ, քանի որ ընտրված չէ ազգային եկեղեցական ժողովի կողմից։ Բայց եթե եկեղեցին որպես կառույց, հա, որպես ինստիտուտ սոցիալական, ինչ որ մի հարցի շուրջ, հիմնականում սա պետք է լինի կրոնական, հա, ինչ որ մի դիրքորոշում հայտնի, նա պետք է ազգային եկեղեցական ժողովի եղանակով դառնի, որտեղ վերին մարմինը, որը ղեկավարում է եկեղեցին, դա ազգային եկեղեցական ժողովն է, որը եւ ընտրում է կաթողիկոս, որը եւ ընտրում է գերագույն հոգևոր խորհուրդ։ Ուրեմն, երբ որ նա խոսում է եկեղեցու դիրքորոշման մասին, նա խոսում է հիմարություն։ Ինքով է, որ եկեղեցու անունից խոսա, երեկ ասեցի, այսօր կրկնում եմ, որ դուք լավ պատկերացնեք, ինչի մասին է խոսքը գնում։ Եվ առաջի իր ելույթի ժամանակ նա կարծես թե այդ մտքի թելն էր բռնել եւ ասում էր, ես քաղաքացի եմ, դա էր նույն Միքայել Աջապահյան այս Թուրքի Մայլու, ասում էր, բայց թերի քաղաքացի չեմ, որպես քաղաքացի ես զբաղվում եմ քաղաքականությամբ, հա, որտեւ նա էլ հասկացավ, որ ինքը չի կարող ասի որպես Շիրակի թե մի առաջնորդ, որպես բարձրաստիճան հոգևորական, ես իմ դիրքորոշումն է, մեր թեմի դիրքորոշումն է դա։ Ինքը չխոսեց դա, ինքը խոսեց իր անձի մասին։ Այստեղ ինքը իրավունք չունի անշուշտ իբրև հոգևորական այդ բանի մեջ քիթը մտցնել, բայց ինքը չխախտեց կանոնը, Գարեգինը իրեն դրեց երեք լրիվ հիմարի տեղ։ Եվ այստեղ մենք իրեն մեղադրում ենք, որ ինքը եկեղեցին գցել է քաղաքական խաղերի մեջ։ Այսինքն մաֆիա է, հա, ինքը ծառայում է կոնկրետ, ինքը հայտարարեց երեք, որ ինքը եկեղեցին գործիք դարձրեց ստիպողական, 2000 տարվա պատմություն ունեցող եկեղեցին գործիք դարձրեց բանդիտական ռեժիմի, որտեվ չդատապարտեց ոչ մեկին։ Ես ասում եմ, եկեղեցականը ցանկացած մեկը, կաթողիկոսից սկսած մինչև դպիր, պետք է լինի արդարության հետամուտ։ Ինչ է դա նշանակում, պարս բարերով ժողովրդի կողքը կանգնել։ Գիտեք ինչի համար է սա է արդարության հետամուտը։ Ոչ թե իշխանավորների, այլ ժողովրդի, որովհետև ասվում է՝ ձայն բազմած ձայն Աստծո։ Եթե ժողովուրդ ազգը մի բանի գաղափարի շուրջ միավորվում է, կաթողիկոսը պետք է օրտնի, պետք է լինի իրենց հետ։ Եթե պետություն եւ ժողովուրդ բախումներ են լինում, մեջտեղում կանգնում է ով կաթողիկոսը, եկեղեցականները, որպիսի բախում չլինի, հաշտություն լինի, համերաշխություն լինի, դրա է ճիշտ ձևը եւ առաքելությունը հոգեվորականների։ Այս սրա համար ինքը մի բառ չխոսեց, ինքը խոսեց, որ շատ վատ վիճակա հիմա երկրում, անփարունակ վիճակա, իրան նկարագրածը չէ, որ սարսափիլ է, եւ հիմնական շեշտը դրվեց, որ անորոշություն է։ Անորոշությունը արտահայտվեց ինչի՞, արդեն ես երեկ այդ մասին ասեցի, իր թալանի, իր այս սատանայական գործելաոճի։ Եվ այսօր, երբ որ մենք տեղեկացանք, որ Ռոբերտ Քոչարյանի նա աջակցում է, սատարում է, ուրեմն ինքը դրանով իսկ ապացուցում է, որ իր համար կարևորը այդ կոնկրետ մաֆիայի շահետն է։ Տեսեք, որտեղ այդ մաֆիան երեք ստավկան դրել էր Վազգեն Մանուկյանի վրա, հա, երբ որ նա ձախողվեց, հիմա նրանք արդեն տեսան, այս եղանակով չի ստացվում, նրանք արդեն որոշեցին ուրիշ եղանակով այս գործը գլուխ բերել, այսինքն իշխանությանը զավթումը կամ գալ իշխանության գլուխ ուրիշ ճանապարհով, ուրիշ եղանակով։ Հիմա նա դա է անում։ Հավասիք սիրելի ժողովուրդ, սա ողբերգություն է, սա այն երևույթն է, եթե մենք չազատվենք, ուրեմն մենք կործանված ենք։
Ինքը ազգի կործանիչն է, ինքը ազգը տանում է կործանման ճանապարով։ Իբրև հոգևոր առաջնորդ, ինքը մեռած է, գոյություն չունի։ Ֆիզիկապես կա, չի սատկում։ Բայց գոյություն չունի ազգի կյանքում։ Իսկ սպար բացակայել է 21 տարի ամենայն հայոց կաթողիկոսը։ Հետևաբար, քանի որ Նավասարդի այս պատմությունը մեջտեղ եկավ, մեր մարտավարությունը պետք է ուրեմն մենք հետևյալ կերպ ձեզ հետ անենք։ Ես կոչ եմ անում այս կիրակի օրերին, այս կիրակի օրը, այս կիրակի օրվանից սկսած ամեն կիրակի արգելափակել բոլոր մուտքերը եկեղեցիներ Երևանում, Արարատյան հայրապետական թեմում, խաթարելու համար պատարակը, ժամերգությունը, բոլոր իրենց առողությունները, որպեսի նրանք հասկանան այս հոգևորականները, որ նրանք արդեն պետք է գան և հասկանան այս շարժմանը հարելու համար։ Այս շարժումը պետք է ազատագրի եկեղեցին, այս շարժումը պատմական արդարության վերականգնման և եկեղեցվո մակրման նախաձեռնությունը հասնելու է իրա ուզածին, իրա նպատակին, բայց մենք մարտավարությունը հիմա պետք է այս ուղությամբ տանենք, այսինքն նախքան մեր ապստամբությունը Էջմիածնում, եթե մեր ուժերը, այսինքն այդքան մարդ մենք կարողանանք հավաքագրել, ուրեմն այդ ժամանակ մենք կարող ենք միա ժամանակ և կազմակերպենք այս պիկետները եկեղեցիների մոտ Երևանում, արգելափակելով մուտքերը եկեղեցիների մեջ, բայց դա պետք է արվի ժամ 8-ին առավոտյան, որպեսզի մոմավաճառն էլ չգա այնտեղ, ոչ ոք չգա, խաթարվի այս աշխատանքը իրենց, և եթե ուժերը ներեն, և Էջմիածնում ապստամբություն, բայց քանի որ դեռ որ պետք է նոր սկսենք, և բնականաբար ես վստահ չեմ, որ կարողանանք միանգամից այս ծավալով ժողովուրդ ունենալ, հետևաբար պետք է սկսենք փոքրից։ Ավասիք, սիրելի ժողովուրդ, այսօր այսքանը կխնդրեմ տարածեք, սփրեք, շերարենք այս ուղիղ եթերը ձեր բարի գրառումներով, դրական լայքերով բարձրացրեք այն, որ բազմահազար մարդկանց տեսանելին դառնա, և ինչպես խնդրեցի ձեզ հաղորդման սկզբից, բաժանորդագրվեք այդ ալիքին, ստահակների բացահայտում, ես կխնդրեմ բոլորը իմ ընկերներին Facebook-յան, բոլոր հետևորդներին իմ լայֆերի և մասնավորապես ով որ բաժանորդագրվել է իմ մոտ, որ բոլորը այնտեղ նաև մտնակ, որտեղ գովաստ կմիացվի, եթե շատ մարդ եղավ, գիտեք, և այդ ֆինանսական միջոցները մենք կտրամադրենք նաև այս անհրաժեշտ բաներին, որը պետք է ունենք շարժման համար, շատ լավ դուք դա պատկերացնում եք։ Ահա այսքանը, և կարճ աղոթքով վերջացնենք։ Սուրբ Խաչի Վսաղաչ Եսուս Քրիստոս, Իսովա Փրկես ձեզ մեզ մեղած և կեցուս ձեզ շնորհիվ ողորմության հյուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցու է ողորմյա, պահպանյաս մեզ Քրիստոս Աստված մեր, ընդհովանյա Սուրբ և Պատվական Խաչի Ոտքովի Խաղաղության Փրկիա և Ազատիա, հերևելի մանրևույթ Տշնամիած ամենայն վտանգից, հիվանդության, սնեղության, սեփորձության, արժանավորյա գողության փառավորը լսկեսն Տորինոսը փոխվույթ, այժմ և միշտ հավիտյանս հավիտենից ամենք։